seine Ansbahn. Թող փառավորվի Աստված։ Գիտես, ամեն երկ իր ժամանակ ունի քո կյանքում։ Լինում ա, որ մարդ ոգևորված մի երկի մասին ա պատմում ու ինքը զարմանում ա, դու ինչ ես ոգևորվում այդ երկից։ Պարզապես քո մոտ հիմա մի ուրիշ երկի ժամանակ է, դրա համար ամեն ժամանակ իր երկը Տերը տալու է քեզ, որը կբուժի քո սիրտը, կբուժի քո միտքը, կբուժի քո հիշողությունները։ Ամեն երկ իր ժամանակով ունի քո կյանքում։ Կարող ես նստել սիրելի տիրոջ խաղաղության մեջ։ Պարո Աստծո, աննակույրս, շնորհակալում ես հնարավորության համար։ Երբ Աննան ինձ ասաց, որ հրավիրում է ինձ այսօր ծառայելու, սիրտս ամեն ուրախությամբ թեքվեցրեց, և ինձ համար իրականում պատիվ ա, որ կարողանամ թեկուս մի փոքրիկ ինչ-որ ներդրում, մի փոքրիկ ներդրում ունենամ քո որոշումների մեջ, քո ընտանեկան հարաբերությունների մեջ, որտեղ այսօր հիմնականում հենց դրա մասին եմ խոսելու։ Գիտեք, մենք այնքան հետաքրքիր ազգ ենք, մենք ամեն ինչ ենք, ասենց խորն ենք տանում։ Եթե դուք նկատել եք, հայ հավատացյալը շատ տարբերվում ա ռուս հավատացյալից։ Պատվիրանները նույն են, խոսքը նույնն ա, Աստված նույնն ա, բայց հայ հավատացյալը շատ տարբերվում ա ռուս հավատացյալից, ու դա ինչի՞ց ա։ Հիմնականում նրանից ա, սիրելիներս, որ մենք ինչքան էլ գալիս ենք Աստծուն, այնքան ազգային բաներ կան մեր մեջ մտած, որ մենք դա մեր հետ բերում ենք։ Մենք ուրախանալու շատ քիչ ենք, շատ հավեսով ենք, մենք սեղանները գցելուց ճոխ ենք, մենք դժվարության ժամանակ շատ խորն ենք տանում ու շատ դժվար ենք դուրս գալիս դրա միջից, կենտրոնանում ենք այդ բարդությունների վրա ու վերթում գալիս մի եզրակացության, այսինչ դժվար իմ կյանք։ Գիտես, եթե դու խոշորացույցը դնես քո կյանքի դժվարությունների վրա, դու միշտ տեսնելու ես այդ դժվարությունները ու ցավոք անտեսելու ես այն օրհնությունները, այն նվերները, որ քեզ իծանե տրված ա։ Դրա համար սիրելիներս, այսօր ուղղակի իմ խնդրանքն ա քեզ, որ փորձես քո կյանքում կարևորես կարևորը, փորձի հասկանալ, ի՞նչն ա քո կյանքում կարևոր քեզ համար, որ դարակի դուռը փակ լինի, որ շորերը իր տեղում դրված լինեն, որ ճաշը քանի լցրել է, մեկ երեք սառում ա, թե որ իրար սիրենք, խաղաղ լինենք, ճաշը նորից կտաքացնենք, դարակը թող մի րոպե բաց մնա։ Մենք առօրյական մանր-մունր բաների պատճառով վտանգում ու վնասում ենք մեր ընտանեկան հարաբերությունները։ Այնինչ եթե մենք սովորենք կարևորել կարևորը ու հասկանանք Փառք Աստծուն, որ ճաշը կա թող սառի, Փառք Աստծուն, որ այս դարակը բացող կա, այս տունը դատարկ չի։ Գիտեք, մի հիանալի խոսք Աստվածաշնչում ասում ա՝ գոմը մաքուր ա, երբ որ դատարկ ա։ Շատ լավ ա, որ մաքուր ա, բայց ո՞ւմ ա պետք դատարկ գոմը, ո՞ւմ ա։ Իսկ մենք եթե սկսենք այսենց մեր կյանքերում կարևորենք ու տեսնենք կարևոր բաները, մեկ-մեկ է, որ ձեռներդ կիսաթած, լվացքդ կիսաթողած, գաս, նստես, սերեխ ու կողքան ու ստու կողքը, ասա դեռ ի՞նչ իրան, դեռ բերտենամ ի՞նչ ես նայում, որ տեսնի գործդ կիսաթողեցի եկա։ Այսենց բաներ կան, գիտեք, առօրեական, որ երբ որ մենք սկսում ենք կարևորել, մենք կառուցում ենք մեր ընտանեկան հարաբերությունները։ Գիտեք, Աստվածաշնչում մի գաղտնիք ա տրված կնոջ համար, և ես կկարդամ ձա առակած 14-րդ գլխի առաջին խոսքից, հետաքրքիր ա, կնիկների իմաստունը, կնիկների, կնիկ, զգում եք չէ, պես պես ձա գրված էլ, շինում ա իր տունը, բայց հիմարը իր ձեռքով կա։ Գիտեք, շատ հաճախ մենք ասում ենք, դու տեսար Սատանան մտավ տունս, ինչ արեց։ Սիրելիս, ես տեսնում եմ կին ու տեսնում եմ ձեռքեր։
Սատանա չեմ տեսնում։ Պաստորը կնոջ ձեռքերի մեջ դրված է այդ իշխանությունը կամ շինելու, կամ քանդելու։ Պաստորը ինչ ասացավ, որ ընտանիք շինարարությունն է, այս է, թևերը քշտած, գործիքները ձեռքը տարած, ու դու պիտի շինես ու կառուցես։ Ուջ շինարարությունը սիրելներս ամեն օրվա գործը։ Դու ամեն օր քո համբերատարությամբ, ամեն օր քո հոգատարությամբ, քո քաղցրությամբ իմաստությամբ դու քարը քարի վրաց շինում ես։ Հա շինարարությունը հոգնեցուցիչ է, փոշոտ գործը, քրտնացնող գործը, բայց գիտես որ վերջում նայում ես պատրաստի կառույցի, նա տեր, որ իրա հովանոտակեն նստում ես, մորխպես է, ցեխոտ օրերը, գայջը, ցեմենտը, որտեղ արդեն շինել ես։ Մեր ընտանիքները, սիրուներս, այդ մեզ համար ամեն օրվա աշխատանք է, բայց սա ոչ թե լարվելու համար է։ Ինչ ես հանգիստ չունես, ունես, հանգիստները շինարարության մեջ մտնում, միասին հանգիստը, առանց երեխաների, ամուսիների միջև մտնում են շինարարության մեջ։ Մենք գիտեք այն ազգն ենք, որ միշտ հանգիստը թողնում ենք 8-րդ պլան։ Մենք հլա պիտի սառնարանը թարմացնենք, հեռուստացույցը հնացել, դեռ այս ռեմոնտը պիտի անենք, հետո, հետո, հանգստանալը հետո, հենց քիչ-քիչ, քանդվում է ինչ որ բաներ։ Գիտեք, մի բաներ եմ նկատել, հավատացյալ կանանց, հատկապես հավատացյալ կանանց մոս, հատկապես նրանց, ում ամուսիններն են հավատացյալ, ու հատկապես եթե իրանք ծառայող են, այդ կանայք մտածում են, որ իրանք շինարարություն ավարտված է։ Ոչ խնամվել կա, ոչ հետևել կա, հա ու չի դավաճանում, բերից քարոզումը։ Համբակյավա քանա չէ, նա հերույա տենց բաներից, սիրելի քույրեր, ես ես ուղղակի խնդրում եմ, օգնեք ձեր ամուսիններին մնալու հավատարիմ ձեզ, օգնեք, որովհետև աշխարհը շատ չար է, ժամանակները չար են, Սատանան արանքներ է ման գալիս, օգնեք ձեր ամուսիններին մնալու ձեզ հավատարիմ, դիմավորեք, ճանապարհեք, լավ սպասքը մի թողեք հյուրերի համար, դու քո ընտանիքի անդամներից ավելի լավ մարդիկ, ավելի թանկ մարդիկ չես ունենալ։ Կոտրված բաժակով եմ պոչը ճաքած սուրճ մի մատուցեք, թող տեսնի, որ ամենալավ բաժակով ինքնախմը, իրակին իրան այդ են ծանայով։ Եվ որ գիտես, որ գալիս, այմ երեխեքը գիտեմ, ես հենց տունը կարմիր պամադան ծում եմ, աղջիկն ես ասում եմ, պապան գալիս է, ինչ անենք, ժողովը բրջա, էն ու մաչ ես որել, ամուսին ես ապել, օգնեք, օգնեք իրանց, բոլորին հիանան ձեզանով, զարմանան ձեզանով, գիտեք ընտանիքում այնքան կարևոր են նաև արարքները, հա, որ ասում են պաստուկի արարքներ, որ ինքը տեսի, որ դու հանուն իրա, ընդունակ ես նենց բաների, որ քեզանից եթե մնար, դու դա չէի անում։ Գիտեք մի բան ասեմ, վերջել սեղածին անձնական կյանքից, ընտանիքից, մի օր ամուսինս ասեց, կներկես մազերդ սև, ես աննան արդեն 10 տարի, 10 տարի շեկ են ներկվում, բոլոր նրանք, ովքեր շեկ են ներկվում, կհասկանան, 10 տարի ես ինձ պետք էի տեսնում, ու ընդհանրապես մտադիր չէի, սեր ներկելու, ժողով որ ամբողջ գիշեր քունս չտարավ, լավ ասում եմ, Աննա, Աննա աղջիկ, եթե քո ամուսինը ուզում ա սև, ում ա պետք քո շեկը, ում ա պետք, որ քեզը տենց դուր ա գալիս, դու ում դուրը պիտի գաս Աննա, ժողովուրդ ամբողջ գիշեր չքնեցի, մտքով գնացի խանութ, մտքով
հովետներ առա, մտքով բերեցի ներկեցի, առավոտ արթնացել եմ, տեղս չեմ գտնում, գնացել եմ խանութ, ներկանել եմ, վերև կազմակերպել եմ, որ տունը մարդ չլինի, ոչ մեկ չտենա, ոչ մեկ չիմանա, ու երբ որ Իրիկոն ամուսինս եկավ, դու դուռը բացեց, ու աննան մյան նոր անգայ, կազանն այն ստացեք, ալը մի եկեք, մի տեսեք, ու գիտես ինչն էր հետաքրքիր, ես իր աչքերի մեջ ինչն էր սուր, որ իրան այդքան էական չեն մազերի գույնը, ինչքան այն, որ ես պատրաստ եմ դրան, որ ես հանուն իրա կանեմ դա. Այ գիտես այդ արարքներ կան, որ երբեմն ընտանիքներում անտեսվում է, բայց երբ որ ամուսինը տեսնում է, որ դու հանուն իրա պատրաստ ես ամենու մի բան, որ եթե քեզ թողեին, դու չէիր անի, գիտես ես էլ ա, մի քարել ես դնում այդ քո շինարարության մեջ, մի քարել ես դնում, ու հավատացեք, դուք հավատացյալ, Աստծո սիրով և Աստծո լցված քույրեր եք, ավոտ քարա, Տեր Աստված, օգնի ինձ, այս ինչ բանն ուզում ինձանից իմ մեջ ուրճակ գտնեմ, թող Տերը քեզ ուրշտամ, որ կարողանաս շինես տունդ, որ կարողանաս քարը քարի վրա դնես, որ ուրախացնես այն մարդուն, գիտես, ոչ մեկին չթողես լինի քո ամուսնու միջև, այս անգամ երեխեքը, այս երկրի վրա, միակ մարդը, ում հետ դու մի մարմին ես, ում հետ դու ուխտի մեջ ես էլ ամուսինը, դու քո երեխեքի հետ ուխտի մեջ չես, դու քո երեխեքի հետ մի մարմին չես, ավելին ասեմ, մի օր երեխեքը թողելու են, գնա, ու այդ նորմալ է, իրանք իրանցն են կառուցելու, իրանց տուն ունեն, ու մի մոռացի, որ պորտալարը դեռ ծննդատանն ես կտրել, մնալու ես դու քո ամուսինը, դու իրա հետ ես մի մարմին, դու կերկուսը դիրարեք մի ամբողջ եք, ու պարտադիր չէ, որ դուք իրան նման լինիք, ասենք ես, որտեղ այն ինչ, որ քո մոտ կա, իրա մոտ չկա, իրա մոտ կա, քո մոտ չկա, մի ասի, նոր մեկ եք դառնում, նորմալ է, որ դուք տարբեր եք, շատ լավ է, որ դուք տարբեր եք, դուք իրան լրացում եք, դես երբեմն իսկապես այդ առօրյա գործերը, հոգսը, հոգնածությունը դու չգիտես, ես երեխեքի հետ, ես գործը, ես լվացքը, ես չգիտեմ ինչը, իմիջիայլոց մի բան ասեմ, եթե կան գործեր, ասեն ճոշեփել, ամեն նվանալ, ամենօրյա բաներ եմ ասում, սենց թե նենց, ուզես չուզես ամեն օր անելու ես, այ մարդ ուրախ արա, այդ րոպեները վերածի ուրախության, մի հատ աուդիո գիրք դիր լսեին, հավես երաժշտություն միացրով, հաշվի սպորտզալում ես, կրացին բարձածին կարը, պիտի պարտադիր փոխտաս, աբոնեմենտ առնես, գնաս, որ քեզ ասել քուրիկջան, հիմա 10 անգամ կրացի վեր, տունը քո աշխատանքը դարձրու քո սպորտը, մեկա պիտի անես, ու դու կտեսնես, որ դու ամեն օրյա գործանում ես, գործը պրծավ, իդոլեն ես ուզում անես, ալը թապեք է պիտի ավարտի, հետքեզ համար հաճելի և ոգտակար հոպերների ժամերի, ինչ-որ մի հաղորդուն դիր զուգայր թոգնա, որը կոմար շինություն կլինի, հետաքրքիր, էն մեկ ապտի անես, խի թողեց որ որվա փոշին, կոխաղա ուզումը կեզ այն գողանա, լույսը բացվի թազա փոշի Այդի ձեզ աննայից նվեշ, էսխի ասենց, էխի անենց, բավոց, բավոց, չի տանի, չի տանը դժվարա, պար դժլավ, դժվարա, նասկի, դվես, դես, դնես, ուրեմն դժվարա, ուրեմն դժվարա, դու ես ուզում որ քո տունը մաքուր լինի, դու էլ պիտի պատրաստ լինես, մաքրես, իրան տենց ձեռ տալիս, ինքը չի նեղվում դրանից, մի զուր դա դարձրու վեճի թեմա, նասկու համար, կարևոր եք, կարևորը սիրելիներս միշտ, ամեն, դու գիտեք ինչ
ինչքան կանայք են, ինչքան կանայք են երազող, մեկի հետևից հավաքել, մեկի դիմացը ճաշ դնել, այն մյուսի հետևից տարակը փակել, լրաց կանեն, դասավորեն, էսի սրանը, էսի սրանը, ուրիշի երազանքը քեզ տրված է, մի տրտնջա, դու չես ուզում, չեմ մենակ ուզ, գողացի նրանեց ինչ ուզ, ինչ կան գործ ես անում, որով հետ կան լիակրտունը, մի տրտնջա, թող Աստված քո սիրտը լցնեն ուրախությամբ, որ այն ինչ որ դու անում ես, քեզ ուրախություն բերի, տանի քշիրարարություն ասկերներս։ Հիշեք մի հատ շատ կարևոր բան, երբ որ Աստված ստեղծեց կնոջը, կողի ոսկորից վերցրեց, որը որ սրտի մոտա ոչ թե ուղեղի։ Քո տեղը իր սրտի մոտա ոչ թե ուղեղի, պետ չի կատկաթացնես, տուն ա եկել, լարվածա, հարցերով մի խեղդի, թող հանգիստ վերարկով վերցրում, ճաշի կանքացրու դիր, սենյակիս դուսար, թող ինքը քեզ կանչի, կամ սուս փոս, նստի հետահացկեր, հարցեր միտում, թող տեսնի, որ իրան է սպասը, ու լուր, լուր, մեկա տնից դուրս իրան այստեղն են հասցրել, տունը չպիտի դարինի, տունը կպիտի հանգստանի, տունը ամուսինը պիտի ընդունված լինի, տունը պիտի իրա ուժեղ տեղը լինի, որ ինքը դժվարության ժամանակ ոչ թե փախնի տնից, այլ ինքը իմանա, որ տունը իրան կընդունեն, կհասկանա, ճաշը կտաքացնեն, կսիրեն, կշահեն, ավելորդ հարցեր չեն տա, իրա անհաջողությունների վրա չեն ծիծաղի, չեն ասի ամենացավոտ խոսքերը, բա որ ասում էի, այդ խոսքերը չասեք ձեր ամուսնուների, դա շատ ցավալի է իրանց համար ընդունելու, որպես տղամարդ, որ կինը ճիշտ էր, իսկ ինքը սխալվեց ու անհաջողակի մեկնա, այդ քեզ ձեր չի տալի, որ դու տարորես քո ամուսնուն, էդի չի կարևորը քո տանիքում, ամեն ինչ էլ պատահում ա, կլինեն ուրախ օրեր, տխուր օրեր, առատ օրեր, աղքատ օրեր, բայց հենց դրանով ա քո ընտանիքը, ընտանիք, որ դու այդ տան մեջ դու ընդունված ես, ինչպիսին որ կաս, դու հանգիստ կարաս արտահայտես, որ դու այսօր ուրախ ես, քո հետ միասին կծիծաղար, հանգիստ ասես, որ դու անհաջողության մատնվեցիր, ու դու կիմանաս, որ քեզ չեն դատի, չեն մեղադրի, դարձրեք ձեր տուն այդ հանգիստ վայրը, ապահով վայրը, հիշեք տան ձայնը, տան հոտը, տան մտնոլորտը, կնոջ ձեռքերում ա, կնոջից շատ բնակահերից, կինը ոնց հատրամադրում երեխեքին պապային ակավում ա, թող քո տունը լինի ուժեղ տեղ, որտեղ քո տան անդամները վազում են, որովհետև գիտես մի բան ասել, տնից դուրս, տան դռնից դուրս, ինչ ուզում ա լինի, ինչ ուզում ա լինի, եթե տունը քո ուժեղ տեղը չի, ինձ վենից այնքով ոչ մի բան քեզ չի ուրախացնում, գործերդ լավ ա, բիզնեսդ լավ, ամեն ինչ լավ ա, ապա որ գրում եմ տունը, այստեղ ասես, տունը պիտի լինի ամենաուժեղ տեղը, կապ չունի դռնից դուրս ինչ ա կատարվում, քո տան անդամները պիտի վազեն տուն, շտապեն տուն, գիտեք ինչ իմաստություն ա, երբ որ կինը գիտի երբ խոսի, երբ լռի, կա խոսելու ժամանակ, կա լռելու ժամանակ, իմացի երբ խոսաս, եթե մեջը մի բան ա եղել, տեղը չես քնում, պետք է ասեմ, ասելու եմ հլը թող գա, մի հատ խորհուրդ էլի, մի քանդի, երբ որ քո մեջ այդ հարցը գրուցես, երբ որ քո մեջ կգա խաղաղություն, այդ ժամանակ անպայման զրուցի, որովհետև գիտեք կան ընտանիքներ, որ դրսևած ամեն ինչ նորմալ ա, դրսևած ամեն ինչ նորմալ ա, բայց արանքներ կա, վաղուց փչում, տունը սառել ա, լավ չէ նա է շիմալարությանը, զրուցեք, ու իմ ասեք մի բան, զրուցի նպատակն ա, որ զրուցից հետո դուք լինեք ավելի մոտ, ավելի սիրեք իրար, զրուցը նրա համար չի, որ դու ասես քո ճիշտը տղա ջան, իմա լսի ինչ եմ ասում, ենք ոնգ եք գաղում տեսնում,
Ձեր ճշմարտությունը մի խեղդեք ձեր ուսիներին։ Զրույցը նրա համար չի, որ դու շրմփացնես երեսին, տեսա՞ր ինչ աղջիկ եմ ես։ Արդյունքում գիտես ինչ կլինի, մի ցավոտ բան։ Քո խոհանոցում կմնաս մենակ, դու ու քո ճշմարտությունը։ Էդ է իրոս։ Զատո ես ճիշտ։ Հպարտ միայնակ մեջ այդ հարցելուցի հետո զրուցենք։ Գիտեք, մի անգամ հարցազրույց էին նայում։ Պապին 120 տարեկան էր, պապին 130, 70 տարի միասին էին ապրել Ամերիկայում էր, ու հարցազրույց վերցնող լրագրողը մի հարց է տալիս, ասում է՝ լավ, դե Ամերիկայի համար դառնասորակ սենսացիա 70 տարի իրար հետ, ո՞րն է ձեր գաղտնիքը, որ դուք 70 տարի իրար հետ ապրել եք ու մինչև հիմա ձեր բռնած։ Տատին եմ, պապին եմ, նույն բան ասեց։ Զրուցեք իրար հետ, մի թողեք մտակվի, բայց ոչ կռվելու համար։ Զրուցից հետո դուք պիտի ավելի մոտիկ լինեք ու ավելի սիրով լցված, ձեր զրուցը պիտի ավարտվի գրկախառնությամբ։ Ամեն։ Գիտեք, շատ հաճախ տղամարդիկ ինչ են դավաճանում իրանց համար, որտև սիրուհին կարողանում է տեղավորվի նրա սրտի կողքին, իսկ կինը միշտ ծղոցում է, ոգևորված, ամուսինը գալիս ատուն, չգիտես ինչ են որոշել, ծավտոն ծախում ենք, այն փողերը դնում ենք վրեն, թազավտո ենք առնում, և կինը մի անգամից հիշում անտանեկան բոլոր մանրը և խոշոր ծախսերը։ Եվ ինչ է պարզվում, որ այս մեքենան եմ գոնձորված է, չի տղաջա, դրա ժամանակը չի, իսկ ինքը երազում էր, իսկ սիրուհին գիտեք ինչ ասում, ոխ ինչ լովը, որտեղ ինքը մի անգամից իրան պատկերացնում այդ նոր լավ մեքենայի մեջ լավ տեղ գնալուց, հիմա հարց կա, ում հետ է ուզելու կիսվի այդ տղամարդը։ Գիտեք, հաճախ այսենց կենցաղային բաներ են ստիպում տղամարդու, գտնել մեկի, ում մոտ ինքը կայացած է, ում մոտ ինքը կարողանում է իր երազանքներն իրականացնել, բայց ինչի, ինչի, ու կինը գիտեք ինչ ասում, ախր ամեն ինչ արել եմ իր համար։ Ես քեզ մի հատ հարց եմ տալու, բայց եթե քեզ այդ ուզելեր, որ դու այդ ամեն ինչ անես, այդ ամեն ինչի մեջ ինչ ա մտնում, ճաշ եփել է, մարդու կնարել է, տներ նմակրել է, կներ ես էլի, կարել էր մի կլորի գումարով վարձել մեկի, այդ նույնը կաներ, պլուս առանց մունաթի։ Ուրեմն դու մի ուրիշ բան կա, որ պիտի անես, որ այդ վարձում չի անի, տեղավորվի նրա սրտի կողքը, կիսի նրա հետ նրա երազանքները, կարող ինքը չէր ուզում, որ իրա ֆուտբոլկան լիներ, հարթուկածին ուզում էր, որ այդ գործերը թողեիր, նստե իր կողքը, ֆուտբոլն էիր, այդ էր ուզում այդ մարդը, իսկ դու չէ, դու ամեն ինչ արել ես իրա համար, ինչը պիտի թողի գնանք։ Կարևոր է, կարևորը սիրելու ես, մի տանջեք ձեր ընտանիքները, օր օրի քարը քարի վրա դիր, եթե հիմա ինչ-որ սենց խալխլած, փլփլած վիճակներ ա, հետ արի հիշի, երբ վանից սկսվեց տանը տարանքները, փչեր, տունըց սարեր, այն դեղից սկսի շինարարություն։ Չամուսնացած քույրիկներին էր եմ ասում, ձեզ էլ շինարարություն սկսեց։ Ընտանեկան կյանքը հարսի շորից հետո է սկսվում հիշիկը, շատ էր կենտրոնանում են հարսի շորի արարողության բուկետի վրա, ու մորանում են, որ շինարարությունը ուսադեմին նոր կսկսվի։ Դրա համար սկերներս, ես ես մի բան ունեմ ասելու, եթե ստեղ կան չամուսնացածներ, չամուսնանաս, եթե չես, չամուսնանաս, որովհետև գիտեք շատ-շատերն են գալիս կոտրված սրտերով, արդենց ես փլված ընտանիքներով, ու ասում, ախ, սիրում եմ, ու դու բռնվում ես են իրա կաթիլ մնացած սիրուց,
որ սկսես աշխատել ես հետո, բայց սարսափելի է, որ ասում ես, աղջիկ ես իր։ Ինչ խորտածես։ Ինչ խորտածես։ Բայց ասում ես, վերջերս մի քույր մոտեցավ ինձ, ասաց, աննա քուրիկ խնդրում եմ, աղոթեքից համար էլ չեմ կարող, 15 տարի ապրել եմ ամուսնուս հետ, բայց ես իրեն չեմ սիրում, ինձ զորում են ամուսնացրել, ես մի կերպ եմ երեխա ունեցել իրանից, ու ես նայում եմ հասկանում, ես իրան ինչ որ պատիտամ, ասացի գիտես ինչ քույրս, ես քեզ մենակ մի լավ կարամ ասեմ, աղոթեմ քո համար ու խնդրեմ, որ Աստված քո սրտի մեջ սեր դնի քո ամուսնականին։ Անցավ երևի 3-4 ամիս, տեսնեմ ծանրության վերջում մի փայլուն աչքերով քուրիկ ինձ ասպասում, չոլկան սենց էր արել, չճացրել էր չոլկան, նայում ինքնային քիչ, ասաց աննա քուրիկ, ես սիրահարված եմ իմ ամուսնուն, ես չեմ հասկանում ինչ է կատարվում, նենց որ սիրելիս ընտանիքում, երբ որ դու Աստծո առաջ ես բերում, այն քո պարտությունները, տկարությունները Աստված սերել կդնի, մի նոր սիրահարվածություն քո ամուսնուն կարողանա։ Իսկ եթե որոշում եք կայացնել, եթե չես սիրում, մի ամուսնացի, ու հեռու մնացեք այն տղաներից, ես իմ ամենայն ցավոտ թեման է, ով որ թեկուզ կես բերան քեզ կասի, կամ ես, կամ քո Աստված, ողորմելի է այն մարդը, ով որ իրան ու Աստծուն մի կշերքի վրա է դրել, բայց ավելի ողորմելի է այն աղջիկը, ով նման մարդուն կդրել որպես իրան գլուխ, փախի իրանից, մտքիդ մեջ էլ ասում ես, մի տրորեք այն արժեքները, որ քո մեջ դրված է, ոչ ոք չարժի դրան։ Եթե մարդը ոչ մի իշխանություն չունի քո վրա, քեզ նման ընտրության առաջ չի դնում, այն ինչ ասում։ Բայց դա ինչ ամեն պետք ուս պետք տսներ, առանձնապես պետք չեղա, բայց որ իմանա ինսպեկտոր ունեք, էլ է։ Սիրելիներս, միատել եմ սենց, գախնիք, գախնիք եմ ասում ձեզ, գախնիք, հիշեք մեկ ընմիշտ, տղամարդը մինչև խոր ծերություն ուզում ա լսի, նույնը ինչ որ 5 տարեկանում, ես ինչ ուժեղ տղայս, տղամարդի մինչև խոր ծերություն ուզում են էլ լսել, այս մուսկուլները, հիացեք, հիացեք իր ազգատը գագալուս, հերանդեղ եղպայներ ունենք, եղպայք մորած հասես գուշատեմ, որ դու ձրակաժները պակենք, իսկապես, բայց ասեմ ձեզ, քուրիկներն են միան գախնիկ կարդ, քուրիկներ են կապած, աղջիկներն են մինչև խոր ծերություն, ուզում են լսել նույն ինչ որ 5 տարեկանում, այսին սիրուն աղջիկ ես դու, եթե մենք սիրելներս իրա կարողանանք սլատանք, այսին չուժեղ տղա ես դու, այսին սիրուն աղջիկ ես դու, այսին չուժեղ տղա ես դու, բայ այսում սիրուն աղջիկն է, հավատացեք, այնքան քարեր ես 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 չինարավության մեջ կդրվեն իրանալ ձեր ճշտով հիսավուցեք ձեր ընտանիքները, խաղաղության մարդ են, պահեք ընտանիքը խաղաղության ուվ մերովտում, հանգստության մտնորովտում, իմացի լրելու ժամանակը, խոսալու ժամանակը, իրարդ ժամանակ անցկացրեք, ժամադրվեք, այո, ժամադրվեք, զբժազնում եմ, միայն ամուսիններով, այդ որը ձերորդը, ամեն, ուս մի բանել է ուզում ասել է, ասեմ անը, թե չէ, կո հետ ման։ Գիտեք, ընտանիքը մեր ուժեղանալու տեղ։
հասկանալու, մեր ուրախանալու ու երջանկացնելու տեղը։ Միշտ կարևորի կարևորը։ Ամեն իրավիճակում հասկացի հիմա որն է կարևորը։ Դու գնա դրա հետևից։ Կարողացի գործը դեկի սապ թողես։ Ինչո՞ մի բան է, մի քիչ դու սխան դու սարի, ոչինչ։ Պագորների տասխերը չեն պակասի։ Կլինես իրա սիրուն աղջիկը, գողանում եմ քեզ ամենստերին, իմ բոլոր քույրերի համար։ Եվ ես խնդրում եմ, որ տաս իրանց համբերատարություն, տաս իմաստություն, լցնես իրանց սրտերը ուրախությամբ, որ իրանց տունը տարածվի ու վարակվի իրանց ներսի ուրախությամբ, ամեն տանանքյունը սիրով լցված լինի, լույսով լցված լինի, որ տունը լինի, ընտանիքը լինի իրանց ուժեղ տեղը, որ տան դռնից դուրս ինչ էլ կատարվի իրանք իմանան, որ կա մի տեղ, որտեղ ինքը կարա փախնիկա Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ ես խնդրում եմ, եթե կան վիրավորանքներ, հիշողություններ, որոնք ցավացնում են, հայ, խնդրում եմ, դեղ դիր այդ հիշողություններին, այդ սրտի այդ մասերի վրա, տուր այդ ներման պարգևը նետելու, բաց թողելու ու շարունակելու շինարարությունը Տերը մասնակցի։ Թող քանդվի ամեն հպարտություն, ամեն չներում, թող գա քո խաղաղությունը, քո սերը տերճան, լցրու քույրերիս քո իմաստության, եւ նրանք, ովքեր ամուսնացած չեն, խնդրում եմ, հեռացրու իրանց այն տղաներից, այն տղամարդկանցից, ովքեր դեռ մասնակցած իրանց բաժինը չեն, եւ դուր աչքեր տեսնելու, մոտեցրու նրանց, ում հետ իրանք կդառնան մեկ մարմին ու միասին հստակ հայրերով կգամ Քրիստոս քո հետևից։ Շնորհակալ եմ, շնորհակալ եք այսօրվա համար, Տերիմ Աստված, որ դու ստեղծել ես այսօրը, և այսօրը քո ձեռքը չի կարճացել մեզ վրայից, և քո սերը թող լցնի մեր սիրտը, միտքը, մեր աչքերը ու մեր ականջները, համուն հոր և որդու և Սուրբ Հոգու։ Ամեն։